Для моей семьи это очень важный праздник, потому что իմ ընտանիքի համար շատ կարևոր տոն է։ Նախապապերս ու նախատատերը սկրվել են հայրենական մեծ պատերազմում։ Իմ բոլոր ազգականներն անցել են պատերազմի բողով։ Սա իմ նախապապն է, Օթաչու Արկադի Սմալյակը։ Սա իր եղբայրն է, զոհվել է պատերազմի հենց առաջին օրը։ Մյուսների նախապապս է, հրետանավոր է եղել։ Նրանք էլ նախատատերս են։ Մեկը զինվորական բժշկուհի է, մյուսը պարտիզան։ Ես անչափ երախտապարտ եմ իմ նախնիներին, որ մեզ տվել են հնարավորություն ապրելու խաղաղության մեջ։ Վերցել եմ հայրիկիս տկարը։ Ինքը 41 տվից մինչև 48 տիվը կռվել է վիրավոր ժամանակել։ Այսօր իր ծննդյան տարի դարձնել է։ Ամեն տարի մայիսի 9-ին միշտ իմ հայրիկիս նկարը ինձ հետ վերցնում եմ հաղթանակի մեր զովասների գերեզմանին։ Ես ամեն տարի գալիս եմ, թե Երևանում եմ լինում, Երևանում եմ մասնակցում, իսկ եթե Գյումրիում, ուղղակի պարզապես եկել էի, որ տեսնեի գոնե մեկ վետերան։ Չհանդիպեցի, այստեղի ճշտեցի, որ Շիրակի մարզում բոլորը մահացած են, նրանք մեր համար են էլի պատերազմել այդ ժամանակ ԽՍՀՄ ժողովուրդը, այսինքն Հայաստանից ու այլ պետություններից, ովքեր մասնակցել են 1941 թվականի պատերազմին։ Շնորհակալ եմ մեր պապերին, որոնք իրենց կյանքը զոհեցին փրկելով այդ ժամանակ նաև հայ ազգը։ Իրանց գործը իրոք անմահ է։ Ու մենք պարտավոր ենք ամեն տարի, ամեն օր, ամեն ժամ խոնարհվելու մեր պապերի դիմաց։ Պապս էլ մասնակցել է, կեսջում է զովել 1941 թվականին, մեր ընտանիքն էլ, այսինքն անմասն չի մնացել, և մենք պարտավոր ենք հիշել նահատակներին, հաղթանակը,